Parek bolorin yer par galo, stage TV alik. Ովքեր սիրում են երաժշտություն լսել, կարող են այս այդ նաև գումար աշխատել։ Ես գտել եմ մի կայք, որով կարող եք դուք երաժշտություն լսելով աշխատել գումար։ Այսօր ցույց կտամ, թե ինչպես կարող եք աշխատել եւ հանել գումարը։ Գնացինք։ Ինչպես բոլոր կայքերում, այնպես էլ այս կայքում նախ եւ առաջ պետք է գրանցվել դրամար։ Մտնում ենք այս կայք, հասցե նկարագրության մեջ է, սեղմ ենք ռեգիստրացիա։ Եվ այս կայք մուտք են գործում սոցիալական ցանցերի միջոցով։ Ես արդեն գրանցվել եմ, շատ հեշտ է, այստեղ ընտրում ենք սևորով և դրում ենք ձեր լոգին պարոլը և վերջ։ Մտնում ենք։ Ձեզ մոտ կբացվի այսպիսի դաշտ, այստեղ սեղմելով դուք լսում եք երաժշտություն, օրական կարող եք լսել 25 երաժշտություն և աշխատել գումար, ամեն երաժշտության համար կայքը ձեզ վճարում է 0.01 բիթ, այսինքն 0.01 ռուբլի։ Հիմա ես չեմ կարող միացնել, քանի որ խանգարի այդ ամենը տեսանյութին, այստեղ տեսնենք, այստեղ կարող եք 350 բիթ, այսինքն 350 ռուբլի վճարել, ակտիվացնել և ամեն երաժշտություն լսելուց ձեզ ոչ թե 0.01 ռուբլի, այլ 0.40 ռուբլի։ Այստեղ տարբեր գներ կան, ամենաշատը 1.350.000 ռուբլի, ոչ 135.000 ռուբլի վճարում եք և օրական վաստակում եք ամեն երաժշտության համար 154.29 ռուբլի, իսկ կարծում եմ ոչ ոք սա չի գնի, քանի որ շատ մեծ գումար է։ Հաջորդը տեսնենք ինչ է այստեղ։ Եվ այս են, որ միայն գումար կարող եք անել Payeer դրամա բանակի, այստեղ կարող եք նաև ռեֆերալներ ձեռք բերել և ամեն, չեմ սխալվում, ամեն նրանց աշխատած գումարի 35%-ը ձերն է, պետք է նախ եվ առաջ կցել այդ Payeer դրամաբանակ այս կայքին և կարողանաք ռեֆերալներ հավաքել։ Այստեղ ցույց է տալիս էր հանած գումարը, այստեղ կարող եք տեսանյութ նաև դիտելով աշխատել գումար, քանի որ ես չունեմ Payeer դրամաբանակ, դրամար չեմ կարող ցույց տալ այստեղ, պարտադրում եմ, որ բացի Payeer դրամաբանակից նաև ես և տար ակտիվացնենք մեկ վայրկյան, ահա, այս F-ի արժեքն է 5000 ռուբլի, դրամով 40000 դրամ պետք է վճարեք և ամեն երաժշտություն լսելուց կտա ձեզ 5.71 ռուբլի, բացի այդ կարող եք նաև տեսանյութ դիտելով աշխատել գումար։ Իսկ գումար հանելը բավական հեշտ է, ընդամենը պետք է սխմել այստեղ Divesti, ինչպես արդեն նշեցի, միայն Payeer դրամաբանակի վրա կարող եք գումարը հանել, այստեղ գրում եք դրամաբանակի կոդը, իսկ այստեղ գումարը և սեղմում զակազած վիվըդ։ Ովքեր ցանկանում են կարող են մուտ գործել հղմա, աշխատել որոշակի չափով գումար, իսկ ովքեր ցանկանում ամեկ շատ գումար աշխատել, պետք է որոշապով գումար ներդնեք, կարծում եմ լավ կայք է գումար աշխատելու համար։ Իսկ այսօրվա համար այսքանը, դրեք լայք և բաժանորդագրվեք ալիքին, մեկնաբանությունում գրեք ձեր կարծիքը, տեսություն։